Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Տիկին Հայկազյան, պետք է խնդրեմ ներկայացնեք խառը կենցաղային թափոնների վերամշակման գործարանի կառուցման մեր երկփուլ մրցույթի հետ կապված ինչ արվեց։ Պարոն քաղաքապետ, ինչպես նախորդ գործակարգավարականին նշեցի, խառը կենցաղային թափոնների վերամշակման գործարանի կառուցման եւ շահագործման ներդրողի ընտրության բաց երկփուլ մրցույթը արդեն իսկ հայտարարված է։ Հայտարարությունը տեղադրված է քաղաքապետարանի կայքէջի հայտարարություններ բաժնում, ազդարարում, ինչպես նաև փոխանցել ենք արտաքին կապերի, օրինակ, վարչությանը, որպեսզի արտաքին գործընկերների հետ համագործակցությամբ փոխանցի հայտարարությունը, նաև պատասխան նամակներով ուղարկել ենք հայտարարության տեքստը բոլոր այն ներդրողներին, ովքեր նախկինում հայտեր են ներկայացրել։ Մրցույթի հայտերի ժամկետի ներկայացման, ուրեմն վերջնաժամկետը մարտի 27-ն է, ժամանակահատվածը փոքր-ինչ երկար ենք սահմանել, քանի որ լրացուցիչ ուսումնասիրությունների, միգուցե այցերի անհրաժեշտություն լինի ներդրողների կողմից։ Նշեմ նաև, որ մրցութային փաթեթի մշակման գործում ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել տիկին Թևանյանին և իրավաբանական վարչությանը։ Այսքանը կարծում եմ։ Շնորհակալ եմ տիկին Հայկազյան, հարգելի գործընկերներ, կենցաղային թափոնների վերամշակման գործարանի մեր մրցութային փաթեթը արդեն իսկ հասանելի է եւ մրցույթը հայտարարված է։ Կա 3 ամիս ժամանակ, որպեսզի ուսումնասիրեք այդ փաթեթը եւ առաջարկեք ձեր լուծումները։ Երկփուլ մրցույթի ամբողջ տրամաբանությունը կայանում է նրանում, որ մասնավոր գործընկերները, ովքեր որ ունեն այս ոլորտում փորձ եւ մասնավորապես միջազգային գործընկերները, ովքեր այս ոլորտում ունեն բավարար չափով փորձ, կարող են ներկայացնել իրենց առաջարկը եւ այդ առաջարկի հիման վրա մեր երկփուլ մրցույթով մենք կամփոփենք հաղթողին եւ սա ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, մեր երկու ճանապարհներից մեկն է, բայց կարծում եմ շատ կարեւոր է, որ այս ճանապարհով մենք սկսենք անցնել եւ ես լավատես եմ եւ կարծում եմ, որ այստեղ ունենալու ենք որոշակի լուծումներ, քանի որ հետաքրքրվողների քանակը մեծ է, այսինքն տարբեր երկրներից տարբեր գործընկերներ հայտեր են ներկայացրել եւ հիմա ժամանակն է այդ հայտերը մրցութային տրամաբանությամբ մեզ հանձնելու։ Շնորհակալ եմ տիկին Հայկազյան։ Ես կարծում եմ, որ մենք միանգամից արդեն կանցնենք հանձնարարականներին։ Խնդրեմ։